Look, these cases get resolved Սովորաբար այդ գործերը ինչ են ավարտվում։ when the government finds it inconvenient, Եթե կառավարությունը իր համար այլևս անհարմար է դա դիտում, or when particularly brave members of the government stand up. կամ եթե ոտք են կանգնում մասնավորապես արի քաջ կառավարության անդամներ։ But there is no formula, Չկա բանաձև there is no magic formula. կախարդական։ Holding political prisoners is bad for the economy. Քաղաքական բանտարկյալներ ունենալը տնտեսության համար է վատ։ It's bad for foreign investment. Արտաքին ներդրումների համար է վատ։ It's a terrible look for a country like Armenia, Հայաստանի պես երկիրը շատ վատ լույսի ներքո է ներկայացվում։ when it appears as if the executive is trying to exert pressure over the other parts of the government. Այնպես է երևում, որ գործադիր իշխանության մյուս թևերի վրա փորձում է ճնշում գործադրել։ So when the government believes there's too much of a political cost, Երբ որ կառավարությունը սկսում է գիտակցել, որ քաղաքական գինը շարունակելու դերիշխումը շարունակելը then things can change. կարող է փոփոխություն լինի։ It's a calculation. It's not, Հաշվարկի հարց է։ obviously, we will also be going to the European Court Ակնհայտորեն մենք նաև միեդին ենք դիմելու and other international եւ այլ institutions, միջազգային հաստատություններին, but they take time. բայց դա ժամանակ է քաշում։ And our client is not a very young man, Մեր վստահորդը նես չի, որ շատ երիտասարդ է, so it's important for us to move with speed. ուստի կարևոր է արագ գործել։ And as regards the bishops, Ինչ վերաբերում է arczepiskopոսներին, I denounce these trials, ես դատապարտում եմ And these sentences? եւ նաեւ վճիռները, but I leave to their very able counsel բայց ես հավատում եմ, որ նրանց փաստաբանների թիմը ունակ է detailed commentary. եւ նրանք էլ կարողանան ավելի մանրամասն մեկնաբանություն տալ։ Իսկ նմանությունների մասին հարցրեց, ինչ նմանություններ են։ What are the similarities in your opinion between the Karapetyan's case and that of the archbishops? There are similarities and there are differences. Տարբերություններ էլ կան, նմանություններ էլ կան։ The important thing to realize is Կարևոր է հասկանալ հետեւյալը։ the government has decided Կառավարությունը որոշել է to engage in a wholesale defamation of the church. մեծածախ հերյուրանքներով զբաղվել եւ վարկաբեկման արշավ ծավալել եկեղեցու դեմ։ And to violate European law, Խախտելով եվրոպական իրավունքը։ Article 9 under the convention, Մի 9-րդ հոդվածը and there's a specific case on point, the Moldova case, Մոլդովայում եղել է նման նախադեպ, where it's very clear the government has a duty to remain neutral in religious affairs. որը անգերբայորեն վկայում է, որ կառավարությունը պետք է կրոնական հարցերում պահպանի չեզոքություն։ And the Pashinyan idea of taking over control of the position of the Catholicos Փաշինյանի գաղափարը կաթողիկոսի պաշտոնը վերահսկելու violates European law հենց խախտում է եվրոպական իրավունքը and violates canon law. եւ նաեւ դավանաբանական իրավունքն է խախտում։ To understand so little about the Armenian church Այդքան բան չհասկանալ հայ եկեղեցուց as to make such a proposal նման առաջարկ անելու համար is frightening. արդեն վախենալու է։ I'm Jewish Ես օրինակ հրեա եմ, and I know enough about the Armenian church բայց ես արդեն բավական բան գիտեմ հայ եկեղեցու մասին, to know what the word apostolic means որպեսզի հասկանամ առաքելական բառը ինչ է նշանակում, and to know that no lay leader of a country որ հասկանամ, որ երկրի ոչ կրոնական առաջնորդը with however many people he wants to appoint աշխարհիկ ում էլ ուզենա նշանակի could be involved in the choosing of a Catholicos. կարող է ընդհանրապես ներգրավված լինել կաթողիկոսի ընտրության հարցում աշխարհիկ առաջնորդ։ Or else the church would not be apostolic. Այլապես այդ եկեղեցին առաքելական չէր կոչվի։